Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են, ռեպեր Սուպերսապքոն սիրելի ունի։ Նա Instagram-ից հայտնի ռուսաստանաբնակ Լոլան է։ Այսօր վերջինս նշում է իր ծննդյան տարեդարձը։ Սուպերսապքոնը յուրօրինակ շնորհավորանք է եղել վերջինիս։ Եկար ու գրավեցիր ամեն ինչ, այսպես է գրել։ Օրերս նրանք սկսել են համատեղ լուսանկարներ հրապարակել, այցելել մի շարք վայրեր ու հիանալի ժամանակ անցկացնել։ Նշենք, որ մինչ այս Սուպերսապքոնը ամուսնացած էր։ Տեղեկություններ կան, որ ամուսնալուծության պատճառը երգչի ազատ և ակտիվ կյանքն է։ Նաև նշենք, որ երգիչը ունի 2 երեխա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։